Արևմտյան թեմի Փարեջյան առաջնորդ գերաշնորդ էր Հովնան Սրբազան, մեծահար հոգևորականներ և պատվական հյուրեր։ Նախ պիտի ուզեմ իմ անհուն շնորհակալություն հայտնել Արևմտյան թեմի Փարեջյան առաջնորդ գերաշնորդ Հովնան Սրբազանի, որ մեծ պատիվ շնորեց ինձ հրավիրելով ձեզ հեռավոր այս ափերը, որպեսզի ներկայացնեմ Թուրքիոյ հայոց 82-րդ մեծանուն պատրիարք երջանկահիշատակ շնորհք արքեպիսկոպոս Գալուստյանը, Հայաստանյայց եկեղեցվո անմահանուն առաքյալը, երախտարժան առաջնորդը, որ կահակալեց 29 երկար տարիներ և որ իր անփասիր կյանքով և սխրալի իրագործումներով անչնչելի անուն թողուց հավատացյալ ժողովուրդի սրդերեն ու հոգիներեն ներս։ Թե ով էր շնորհք պատրիարք, ինչպիսի ճակատագիրը սահմանված էր իներ։ Թուրքիոյ հայոց 82-րդ պատրիարք շնորհք արքեպիսկոպոս Գալուստյան ծնած էր 1913-ին Յոզգատի Իդելի գյուղի մեջ։ Ավազանի անունով կոչվեր Արշակ, Սավակներ գյուղին հարուստ և աստեցիկ ընտանիքներ են մեկում, հայրը կոչվեր Միհրան, իսկ մայրը Շուշան Գյուլտանը, ուներ եղբայրը Արմեն ու երկու քույրեր, Անուշ և Շնորհիկ։ Ասոնցում է Անուշ վաղամեր եղավ, իսկ Շնորհիկ մնաց մորուքով Իդելի գյուղի մեջ։ 1915-ի սև օրերում, երբ Տագավին հազիվ երկու տարեկան էր, Արշակ որբացավ իր հորմեն։ Եղբայրը Գանուխեն ղրկված էր Դալասի ամերիկյան որբանոցը, ուրան հետաքային զոհ կնաց Չերմի համաճարակին։ Երբ գիտակցության տարիքին հասավ, Արշակ կապրեր մորը Շուշանին և քրոջը Շնորհիկին հետ։ 1922-ին փոքրիկ Արշակ բաժնվեցավ իր մորմեն երթալու համար Կապատովկյան Կեսարիո Դալաս գյուղի ամերիկյան քոլեջի որբանոցը իր եղբոր Արմենինկով։ Կարճ ժամանակ վերջ քաղաքական անապահով և աննպաստ պայմաններու ֆերմամբ ամերիկյան ռիլիֆ կազմակերպությունը Անադոլուի իրենց զսկողության տակ գտնվող բոլոր որբանոցները փոխադրեց միջին արևելք։ Արմեն և այս Արշակ այս շրջանին փոխադրված եղան Պաղեստինի Նահր Իբրահիմի, ապա Նազարետի ամերիկյան որբանոցները։ Արմեն և Արշակ նախ մտան Նահր Իբրահիմ որբանոցը։ Հոս էր, որ Արշակ ճանցավ հայերեն գիրերը և սկսավ հետաքրքրվիլ նկարներով, որոնք կախված էին որբանոցին մեջ։ 1923-ի համարը բոլոր աշակերտները վարակվեցան Չերմե։ Արշակ այդ համաճարակին իրենց գյուղեն աշակերտներու կողքին կորսնցուց նաև իր եղբայրը Արմենը։ Այդ թվականին սկսյալ փոքրիկ Արշակ առանցին էր այլևս զուրկ ընտանեկան դակու քարգիման ցերած բարիկները։ Պիտի ունենար թժնդակ մանկությունը գյանքի բազմապիսի թարմությունները ճաշակելով։ 1955-ին 33 տարի ետք է, որ անպիտի վերակտներ իր սիրեցյալ մայրը։ Հոս պիտի ուզեմ մեջբերում մնել և հայտնել, որ ես եղա այն առանձնաշնորհյալ երջանիկ անձը, որ երիտասարդ տարիքիս արժանացած շնորհք պատրիարքի քնահատանքին և վստահության, բախտավորություն ունենալով ուսումնասիրելու իր երիտասարդական տարիներու կյանքը։ 1987-ին պիտի դոնեինք շնորհք պատրիարքի քաղաքալության 25-ամյակը։ Ասիկա պատմական առիթ էր, որպեսզի ամբողջ թուրքիոյ հայությունը փառավոր անտեսություններով արտահայտեր իր որդիական սերն ու երախտագիտությունը հանդեպ իր հոգևոր բեդին։ Այս առիթով որոշվեցավ, որ իր կյանքին ու գործի մասին քիրք մտպտի։ Քիրքը խմպակրելու պաշտոնը հասնվեցավ Մարմարայի խմպակրապետ Ռոբեր Հատտեջյանին։ Ես ստացնեցի շնորհք պատրիարքին հետ բարբերական հարցազրույցներ ունելու և հատորի պատրաստության օժանդակելու պաշտոնը, իսկ եղբայրս Գևորգը պիտի պատրաստեր նկարները, պիտի կատարեր գիրքի էջադրությունն ու գեղարվեստական ձևավորումը։ Այսպես ուրեմն երեկով գործի լուծվեցանք։ Այդ տարի թեև որ շնորհք պատրիարք հիշեց, որ ուներ օրագրության դետրակներ, որոնք կրնային օգտակար լալինձի իմ աշխատանքի համար։
Խնդրեցի, որ պատրիարք հայրը ինձ հանցնի այդ տետրակները, որպեսզի քաղվածքները նեմանոց մեջ են։ Շնորհ պատրիարք նախբարանեցավ, ապա հոժարեցավ ինձ հանցնել իր օրակրության 17 տետրակները, որոնք կգրեին 1938-ը մինչև 1944 թվականները։ Երբ սկսա գարթազանանք, զարմացա ու հիացա։ Սկանչելի եջեր էին անոնք Փափախուն, Շահեգան, Բերջախոս, Խորիմաստ, որոնք մեր աչքերում թիմած կբարձեին մեր հոգևոր բիդին երիտասարդական օրերու հուզական կյանքի դրվակները, մեր եկեղեցական կյանքի կարևոր և նշանակալի դեպքերը, ինչպես նաև առօրյա ապրումներ, անհատական փորձառություններ, մտածումներ և քաղապարներ ցոլացած մեր պատրիարքոր աշխարհայացքի պրիսմագեն։ Արդագար կողնեն գեղեցիկ այդ տեջերը լեցուն էին քրական շնորով և անպայման արժանի էին հրադարակության։ Ես խմպակրեցի այդ տեջերը մարմարայի մեջ հրադարակեցի հոտվածալ շարկի ծևով, ապա 1987-ին լույս ընծայեցի էջեր շնոր պատրիարքի օրակրուտենեն խորակրով, քիրկին սկիզբս դորակրելով նաև ներածականման։ Օրակրության էջերում մեջ ակնփախ ձևով հայտնի գտարնավոր շնորհ պատրիարք շատ երիտասարդ տարիքին կանխատեսած է իր մեջ հոգևորականի կոչումը։ Այս մասին Բերջախոս են սադողերը, որոնք քաղված են իր 7 նոեմբեր 1935-ի օրակրուտենեն։ Այսօր գուզեմ փանալ հոգվույս ցալկերը և ներկայացնել զայն ինչպես որ է անիկա։ Մեծ մարդը լալու խոշոր փախցանք ունիմ, ով չունի որ։ Մեծ մարդը լալ ոչ թե մարդու վայելած փարքի կամ առանց նշնորության սիրույն, երբեք, կադեմ փարքը, մանավանդ սին փարքը, փարքը, որում եթե ոչինչ կա։ Կադեմ նաև վայելքը, առաջինը անոր համար որ փարքը միմիայն Աստուծո վայել է, և մենք մեր փարքը գրնանք գտնել լոգ Աստուծո փառավորումի մեջ։ Իմ մեծակույն փառասիրությունս այս է, անցիս վրա տեսանելի կերպով Աստված փառավորել, Աստուծո փառք ու պատիվ բերող Արարած վալլալ։ Իմ մեծակույն փառասիրությունս այն է, որ մարդիկ տեսնելով կյանքս և գործերս, ասեն ոչ թե ինձի, այլ ինձի համար, իմ մասին, Աստուծո մարդն է, կարծես Աստված է անոր մեջ գործողը, փառք Աստուծո, որ այսպիսի մարդ ունինք, փառք քեզ Տեր, որ այսպիսի մարդ մբարկվեց իր մեզի, այս է իմ փառասիրությունը։ Շնորհք պատրիարքի երիտասարդական շրջանի օրակրության այս բաժինը կարդալ ու չհուզվի լանգարելի է։ Մարդ կհուզվի ու կզարմանա թե երիտասարդ վարտաբեդը ինչպիսի մարգարեացում ունեցել է ապագայի նկատմամբ, կամ թե ինչպես հաջողել է իրագործել իր իդեալը և իսկապես դարձել է մեկը, որ նախախնամական դեր պիտի կատարեր Հայաստան յայց եկեղեցի են ներս, պիտի արժանանար մեր ամբողջ ժողովրդի հիացումին ու երախտագիտության, և որուն համար ամբողջ ժողովուրդը փառք պիտի դար Աստուծո ու պիտի իսեր։ Դերին, շնորհակալ ենք, որ մեզի շնորեցիր այսպիսի հոգևոր բետմը, այսպիսի արժեքավոր ու սրբագենցաղ առաջնորդը։ Իսկ 11 օգոստոս 1941-ի օրակրության մեջ երիտասարդ ապեղանքը հավատատ է նախախնամությունը պաշտոն մտնորինած է իրեն։ Գնախս կա, կմարգարանա, որ կարևոր առակելությամբ մա աշխարհ եկած է։ Այս մասին ապացույց են Ավասիկ իր սադողերը։ Համոզումս հետս հետ է կզորանասակիտին շուրջ է սահմանված եմ կարևոր գործիմը և հետևաբար ըստ այնը պետք է պատրաստվի։ Իսկ թե ինչ է այդ կարևոր գործը, առայժմ ինձ կմնա անծանոթ։ Այս կանը ծանոթ է, որ Ադիկա պիտի լա մեր ժողովրդի բարձրացման ու բարելավման պատճառ եղող գործը։ Շնորհք պատրիարքի օրակրության էջերեն կցոլանա համբուրելի բարձություն և անմեղունակ ճշմարտախոսությունը։ Իր աշչիպնաղ առաքինություններում Փափախում մեկ արտահայտությունն է 11 դեկտեմբեր 1937-ի օրակրությունը, ուր երիտասարդ ապեղան կպատմե թե ինչպես զգացած է իր մեջ հոգևորականի կոչումը։ Իմ մեջ հոգևորական թարնալու զգացումը սկսած է անգիտակ ծապար և գրեթե փնաստական ձևովմը։
Մերկուրի մեջ անշուշտ պիտի չգարեն այ այդ զգացումը ունենալ, որովհետև չափազանց անարագ էի։ Ընկերներս Փարին Փովանթակարումով փողոցային դղակ էին։ Բնականաբար ես անոնց մեջ արբեր չէի գրնարնալ։ Կրետե գեսմը, եթե ոչ ամբողջությամբ, կորսնցուցած էի ինքնությունս։ Ձեզ գրդուկ, գրիպ, սրիկայություն, քողություն, ասոնք էին մեր կյանքին հորիգոմին հատկանիշները։ Սակայն փյուղական կյանքես երկու բայր խորաբես տպավորված կմնան մտքիս մեջ, երբ աչքս բացի մեր քյուղի եկեղեցին ավերակ տեսա։ Բայց մեր քյուղացիք, հայեր, հակառակ դերդեր և եկեղեցի չունենալու կհավաքվեին ու կաղոթեին։ Ես երբեք ներկան չեմ գտնված այդ հավաքույտներում, բայց կլսեի։ Անկամ մտրացիներ փորձեցին սիսալ դանել, ոգի փրին ընդդիմացա։ Գիներեն մեկը փորձեցի սկրնակ առնել ու թռնի եկեղեցի դանել, բայց սկրնակին վրա խեղճ գինը այնքան չարչարեցի, որ անստիպվեցավ հրաժարիլ սիս եկեղեցի դանելու կաղապարել։ Մյուս դեպքը զորգը իշեմ հետևյալն է։ Անկամը տիրոջս կոմեշները առածելու դարածեի, սակայն այդ անհետետ կենթանիները կառավարելու կորսի մեջ այնքան չարչարվեցա և այնքան նեղվեցա, որի վերջը հուսահատ փլուրի մը վրա նստած սկսա լալ և բեռնես անսկալաբար սապարերը դուրս տրան։ Աստված իմ, երբ պիտի ազատեցիս այս չարչարանքեն։ Որքան որ գիշեմ, առաջին անգամ էր, որ Աստուծո աղաչեմ գուլոյի։ Այս դեպքեն ոչ շատ օրեր ետք, որ պանոց տրվեցա։ Պադանի արշակ 14 հուլիս 1927-ին առաջնորդվեցավ Երուսաղեմ շարանկավորած վարժարան հոգևոր պատրաստության համար։ 1932-ին սարգավակ ձեռնատրվեցավ, 1935-ին արմաշական մեծ հոգևորական թորկոն պատրիարք Քուշակյանի ձեռնատրվեցավ ապեղա ստանալով շնորհկանոնը։ Իրան տրանիկ պատարակը մատույց 29 օգոստոս 1935-ին, իսկ 5 հունիս 1937-ին կարգվեցավ Տեսուչ Սրբոց Հակոբյանց տպարանին և փոխմպակիր Սիոն պաշտոնատերտին։ Պարտապետական աստիճանը ստացավ Քուշակյան պատրիարքի ծերամբ, հոգևոր պաշտոններով քնած Անտիլիաս, Լոնդոն, ապա Ամերիկա։ 1952-ին առաջնորդ ընտրվեցավ Կալիֆորնիա Տիրան արքեպիսկոպոս Ներսոյանի ծերամբ, ստանալով ծայրագույն պարտապետի աստիճան։ Կալիֆորնիա առաջնորդարանի կենտրոնը Ֆրեսնո էր, շնորհք ծայրագույն պարտապետ, մինչև 1955 հաջողաբար շարունակեց իր առաջնորդության պաշտոնը ոչ միայն Ֆրեսնոյի, այլ Լոս Անջելեսի մեջ։ 2 օկտեմբեր 1955-ին Պասկեն այբ ամենայն հայոց կաթողիկոս հայրապետական օծումը ստացավ։ Հաջորդ կիրակի 9 օկտեմբերին շնորհք ծայրագույն պարտապետ 6 օծագիցներու հետ միասին Պասկեն այբ ամենայն հայոց կաթողիկոսի ծերամբ ծերնատրվեցավ եպիսկոպոս։ Պասկեն կաթողիկոս կանոխեն տեսած էր շնորհք սրբազանի մեջ բարի խմորը և նվիրյալ ոգին, ուստի եպիսկոպոսական ծերնատրութենեն անմիջապես վերջ իրեն առաջարկեց ստանցնել Էջմիածնաց ժամարանի տեսչությունը։ Շնորհք սրբազան ընդունեց, բայց պաշտոնի ձեռնարկելը առաջ ուզեց Ամերիկա դառնալ իր գործերը կարգադրելու և հրաժարելու առաջնորդական պաշտոնեն։ Նախանդիպեցավ Իստանբուլ, ուր իր մայրը վերակտավ, 33 տարվան բաժանում է ետք։ Հազիվ Կալիֆորնիա պիտի երթար, երբ ծակեցավ Անտիլիասի կաթողիկոսության ընտրության հարցը։ Տարակարծությունները ստեղծվեցան Մայրատորի և Անտիլիասի միջև։ Վեհապարը Կահիրե քնած ուրքում արվեցավ մեր ժամանակներու առաջին եպիսկոպոսական ժողովը։ Ժողովին մասնակցեցավ թուրքիահայոց պատրիարք Կարեկին Խաչատուրյան, նաև շնորհք եպիսկոպոս։ Հետո շնորհք եպիսկոպոս Խաչատուրյան պատրիարքի հետ կարճ միջոցում մնաց Իստանբուլ, ապա Ամերիկա մեկնեցավ իր կապը խզելու համար։ Հրաժարեցավ առաջնորդի պաշտոնեն մեկնելու համար Սուրբ Էջմիածին։ Մինչ այդ պապակեցավ նախ Երուսաղեմի երթալ։ 30 օգոստոս 1956-ին Ֆրեսնոյեն բաժնվեցավ, Երուսաղեմ գնաց, ուր տեսավ, որ Եղիշե արքեպիսկոպոս Տերտերյան աբորեն գերբով աթոռին վրա բազմած էր։ Ինքը կուզեր Տիրան արքեպիսկոպոս Ներսոյանը տեսնել որպես պատրիարք, ուստի Ներսոյան սրբազանը պաշտպանեց։
20 մարտ 1956-ին Տիրան Սրբազան Երուսաղեմի Պատրիարք ընտրվեցավ հայոց առաքելական աթորին։ 25 մարտ 57-ին Շնորհք Սրբազան Երուսաղեմի Միապանական Ժողովի ընտրացքին քվեներու մեծամասնությամբ Երուսաղեմի աթորի լուսարարաբետ ընտրվեցավ։ 30 օգոստոսին Տիրան Սրբազան Պատրիարքական պաշտոնեն համբելով Բեյրութ կրկվեցավ։ Այնուհետև Շնորհք Սրբազան հաջողեցավ Երուսաղեմ բերել տալ իր մայրը։ 2000-ին Շնորհք Սրբազան Բեյրութ աքսորվեցավ, հետո Բեյրութեն աքսորվեցավ Կիպրոս, ուր 10 օր մնաց, հետո եկավ Իստանբուլ, իբրև հյուրը Խաչատուրյան պատրիարքին։ Իստանբուլ ժամանելու իր հերակիրը չէր ասած Ադենին, ուստի ոչ ոք դիմավորեց ինքը, կարգմա առավ, քնած պատրիարքան, հետո Եթովպիա քնած, իր խնդրին լուծում գտնելու, մեկնեցավ Սուդան 10 օր, ուրկե վիզա ստացավ հորտանան երթալու։ Գրգին Երուսաղեմ քնած, բայց իշխանությունները չընդունեցին ինքը, դարձյալ Իստանբուլ վերադարձավ, մնայուն բնակության արդոնություն չունենալով միջոցը Միլան քնած, հոնքիրք մկրեց Երուսաղեմի ապօրինությունների մասին, հետո դարձյալ Իստանբուլ եկավ, կուզեր 3 ամիս մնալ Իստանբուլի մեջ, ապա վերադառնալ Ամերիկա։ Շնորհք Սրբազան աստանտական հոգևորականի մտադանջության մեջ էր, երբ ճակատագրական դեպք մտածեցավ։ Այդ օրերում Ոսո Պատրիարք Գարեգին Խաչատուրյան 22 հունիս 1961-ին թարգմանչաստոնին Բեոլուի Սուրբ Երրորդություն եկեղեցվոյ մեջ աշխարհ ամենայն երկեցողության ընթացքին անակնկալորեն հիվանդացավ։ Իսկ Շնորհք Պատրիարք, որ ներկա էր հիշյալ արարողության, հաջորդ օր բարտավոր էր մեկնելու քաղաքեն դեպի Ամերիկա։ Խաչատուրյան Պատրիարք, նախսկալով իր մահը, խնդրեց, որ կառավարությունը հաջի արդոնություն շնորել, որպեսզի Շնորհք Սրբազան միջոցը ևս մնա Իստանբուլի մեջ։ Արդոնությունը շնորվեցավ, Շնորհք Սրբազան մնաց քաղաքի մեջ։ Խաչատուրյան Պատրիարք վախճանեցավ, որում օծման ու հուղարկավորությամբ փառահեղ արարողությունը կատարվեցավ 7 հուլիս 1961-ին ամենայն հայոց Բասկեն Բեհապար Հայրապետի բարձր ներկայությամբ։ Սուրբ պատարագը մատուցանեց Շնորհք եպիսկոպոս, իսկ օծումը կատարեց Բեհապար Հայրապետը։ Այնուհետև Պատրիարքական աթորին համար որպես Պատրիարք ներկայացան 5 թեկնածուներ, որոնք էին Տիրան արքեպիսկոպոս Ներսոյան, Մամփրե արքեպիսկոպոս Սիրունյան, Շնորհք եպիսկոպոս Քալուստյան, Ասողիկ եպիսկոպոս Ղազարյան, Սկոն եպիսկոպոս Տերակոպյան։ Այս 5 թեկնածուներեն 2-ը Ամերիկայեն Տիրան Ներսոյան և Կահիրեն Մամփրե Սիրունյան հրաժարեցան թեկնածուտենե ինըբաստ Շնորհք եպիսկոպոսին։ Այսպես Շնորհք եպիսկոպոս Քալուստյան միացայնությամբ Թուրքիա հայոց պատրիարքության պատմական աթորին վրա բազմեցավ որպես 83-րդ պատրիարք։ Ասկնդիր պատրիարք Շնորհք Սրբազան ընդրության այս հարիտով արդասանեց հետևյալ պատմական ճարը։ Պատգամավորական ժողովի ադենաբետ և սիրելի անդամներ, ըսկացված սրտով շնորհակալություն կհայտնեմ պատկառելի այս ժողովին, իմ դգար անձիս նկատմամբ ցույց տրված վստահության համար, ընտրելով ձիս Պատրիարք հայոց Թուրքիո, կփիդակցիմ կարողությանս համեստության և ուժերուս սահմանապակը լալուն, գիտեմ նաև թե քեդ երկարատեն կարելի պիտի չլալեցնել այն մեծ պարաբությունը, որ քոյացավ ընդարձ մեկնումով երջանկայի շատակ և մեծանում Պատրիարքին Գարեգին արքեպիսկոպոս Խաչատուրյանին։ Հավերժ մեծարված մնա իր հիշատակը, պատկառելի պատգամավորական ժողովի ցույց տված այս քրետե միահամուռ վստահությունը, պահմը քեդ մորցնել կուտա ինձ իմ դգարությունս և կներշնչի ինձ համարձակությունը, որ կարենամ այո ասել ինձ ուղված բարձրակույն այս առաջարկին։ Ես ձեր բազմության ցայնի մեջ են լսելով նաև արձականքը Աստուծո ոչին, կխոնարեցնեմ բարանոցս այն նվիրական լուզին ներքև, զոր այս պահում գտնեք իմ դգար ուսերուս վրա։ Շնորհակալ եմ արտահայտված վստահության և բարի զգացումներուն համար, բայց նույն բանը չեմ կրնարգրկնել ինձ վստահված պաշտոնին համար, ուղիղ եմ բռնումով պաշտոնները բարգևներ չեմ, որ աջուցախ կպաշխվին և որոնց փոխարեն ենթականները շնորհակալ լինեն։ Պաշտոնը ամենք սալ գիտենք
կնշանակե ծառայություն, բայց ոչ թե փարոյական կամ այլապանական իմաստով, այլ իրական եւ փարական իմաստով, այս իմաստով հանրային պաշտոնները բարձրագույն են մինչեւ ամենախոնարհը, ես կնկատեմ լուրջ եւ պատասխանատու ասպարեզներ, որոնց հնարավորության սահմանի մեջ արդարություն պետք է ենթակամ, գիտակցելով եւ ընդունելով անտերստը, լիովին կամ ամբողջապես կարելի պիտի չլա արդարություն ունել ինձի վստահված նվիրական այս պաշտոնին, սակայն կետ կրնամ իմ կարգիս վստահեցնել ձեզ մեկ կետի մասին. Ծառայության բարձրագույն այդ դիրքին վրա եկեղեցվո սպասավորության կանցանագին մեջ պիտի տնեմ ամբողջ ունեցածս, քո իր չափ զգյանսին, թե իսկ այդ ունեցածս երկու լմայի կամ երկու քանկարի արժեք ներկայացում է. Աստուծո ուզած եւ քնահատածնալ գիտեմ թե այս է. Շնորհք Պատրիարք, իր խոսքը եզրապակեց հետեւյալ ասելով. Ես ծավակն եմ այս երկրին եւ ծնունդով ստացված շարանկությունները նվիրական կլամ, եւ մարդ երբեք սրտով չի հրաժարի իրանոցմե, թե իսկ իր կամքեն անկախ կյանքի բարականերու բարդատրանքին տակ զրգված ըլլա բնական այդ իրավունքեն։ Մարդուն լավագույն հիշատակները եւ սիրտը միշտ կապված կմնա իր ծննդավայրին։ Ուստի պաշտոնական այս հարիտով կխնդրեմ, որ մեր բարեխնամ կառավարությունը վերստին շնորհի ինձի ունեցած նախկին քաղաքացիական առանձնաշնորհումը։ Նորոնդիր Պատրիարքին աստճարեն ետք նախարարած խորհրդի 25 դեկտեմբեր 1961 թվականի որոշումով պավերացվեցավ Շնորհք Սրբազանի Պատրիարքությունը։ Թուրքիո կառավարության պավերացումը հաղորդվեցավ եւ արդոնվեցավ, որ Շնորհք Պատրիարք պատրիարքական սկեմ գրե։ Ատկեզատ ամբերահաստատվեցավ թրկաբադակության մեջ։ Մայրատոր Սուրբ Էջմիածինը տեղյակ պահվեցավ պավերացումեն եւ 27 դեկտեմբեր 1961-ին Սուրբ Էջմիածինեն հասավ Վեհապարայրապետին օրդնության քիրը, որով Արկուտյան պատիվ կշնորվեր Շնորհք եպիսկոպոս Կալուստյանին։ Շնորհք Պատրիարքի քաղաքական արարողությունը եւ պատրիարքական ուխտը կատարվեցավ 3 հունվար 1962-ին Կունկապուի մայր եկեղեցվո մեջ։ Շնորհք Պատրիարք պատկարելի թափորով անցավ ժողովրդի մեջ, բարձրացավ խորան, ծնրատրեց եւ կատարեց իր ուխտը ի մեջ այլոցսելով։ Առաջի Աստուծո ուխտեն պաշտոնսի կորստնել հանրապետության օրենքներուն, կանոններուն եւ հնավանդ սովորություններուն եւ ավանդություններուն համապատասխան ձևով, պահել եւ պաշտպանել մեր համայնքի գրթական, բարեսիրական եւ ընկերային հաստատություններ ու իրավունքներն ու շահերը, առաջնորդը լալ կրոնագիցներուս իրավունքի առաքինության եւ արդարության ճանապարհին եւ ծառայել սույն նպատակներուն հավատարմ ունեմ։ Կընդունիմ այս ծուբը ոչ միայն մեծ հարգանքով եւ երկյուղածությամբ, այլ նաեւ պատասխանատվության գիտակցությամբ։ Շնորհք Պատրիարք իր պատմական ուխտը ավարտին բերավ աղերսանք ուղղելով Աստծո եւ ասավ. «Օգնեստե ինձ Աստված, որպեսզի գարենամ հավատարիմ մշակն ըլլալ իր արկին, գործադրիչը եւ դարածիչը խաղաղության եւ եղբայրության իր պատկանին եւ հավատարիմ զավակը այս մեծ հայրենիքին»։ Այս սանքրվանային ետք Շնորհք Պատրիարքի կյանքը եղավ սուրբ նվիրումի եւ տկնաչան աշխատանքի կյանքը, անթարցավ իր հոդին եւ ամբողջ սպիրկայության սիրելի Պատրիարքը, սրբագենցախ հոգեվորականը, քաջ հովիվը, որ երբեք չընգրկեցավ իր թիմացցված դժվարություններ ու թիմաց, երբեք չթրժեց պատրիարքական իր ուխտը, երբեք կրնակ չթարցուց իր հոդին նյութական եւ հոգեկան գարիկներուն, իր անմիջական կուրկուրանքին տակ պահեց մեր ազգային բոլոր հաստատությունները, ըլլանանոնք եկեղեցի, հիվանդանոց, սանուցմիություն, վարժարան, որբանոց, պատրիարքարան, կաստուրման կայան եւ ամեն ինչ։ Շնորհք Պատրիարք իր աթորին հեղինակությունը պահեց իր բարձրագետին վրա, երբեք չփակվեցավ պատրիարքարանի բադերում մեջ, իր կարևորագույն եւ սիրելի հատկությունները մեկ եղավ մտնել ժողովրդին մեջ եւ ըլլալ ժողովրդին հետ,
Սակայն երբեք չաշանցուց ժողովրդին այդ միասնությունը, միշտ մնաց պատրիարքի պատկառելության մեջ, եւ ամենուրեք իրեն հետ տարավ պատրիարքի ծանրությունը, ուներ պատկառանք ներշնչող քալված կուկեցվածք, խորաթափանց նայվածք, գուր ու հնչեղ ցայն, սրահներեն ներս կմտներ նահապետի դիրականությամբ եւ հոգեվոր դիրոց շնորով։ Հոգեվորականի մասնահատուկ հմայք ուներ, ժողովրդին զարայելու խանտավառությամբ տոկուրված, մաքուր եւ անփասիր հոգեվորականի ցոլացումներ այդ հմայքը։ Շնորհ պատրիարք հոգիներու աստեց հայրաքորով եւ քթարատ փարությամբ, քրիստոնեական սիրով եւ դոհմային հարազատ ապրումներով, շնորհի վիրաս մասնահատկություններուն շնորհ պատրիարք ոչ միայն համայնքը կապված պայեց իրեն, այլ իր անսը սիրելի դարձուց երկրին քրիստոնյա հարամբանություններում։ Տիրապար ներգայացուց Կոստանդնուպոլսո պատրիարքական աթորը, թե մեր համայնքային կյանքին ներս և թե պետական ավականին առջև, նաև միջքրիստոնեական հավաքույտներու ընթացքին, գրցավ դալ պատմական այս աթորին անունին և առաքելության վայել հանգամանք համայնքային և համասկային առումով։ Միշտ եւ ամեն գիրակի ներկա գտնվեցավ նախագահից եկեղեցիներու դոնախմբության եւ մադաղի օրհնության հանդիսություններում, հաջող պատարակեց այդ տարիքներով, անպայման նախագահեց անոնց հաջորդող սիրո սեղաններում եւ հաղորդական անհատականությամբ, ոչ միայն շենցուց այդ սեղանները, այլ նաեւ նպաստեց անոնց արդյունաբորման շատ անգամ փանալով նվիրատվության արշավներ եւ այդ հանդեսները փակելով սկանչելի հուսպանքերով։ Միշտ իր անսեթևետ և անխարտախ խոսքն ունեցավ խորաններեն, սիրո սեղաններեն և մշակութային երևույթներեն։ Բարձ եղան իր քարոզները, գրոնափույր և փարոյախոսական, դոհմային ինքնագիտակցության շնչով։ Ժողովուրդը սիրեց պարզությունը իր խոսքին, վստահեցավ, հավատաց իր հրավանոր մտահոգությունները։ Քեղարվեստական բոլոր հանդեսներուն նախակայեց մեծ սիրով, չեր մորեն քաչալերեց արվեստագետներն ու քրչի մարդիկը, ազգային գործիչներն ու կրթական մշակները, պատվեց հոբելենական բոլոր հանդիսությունները, թափ տվավ պատրիարքարանի հրադարակչական աշխատանքին, ապահովեց շողագաթի հրադարակությունը, բանձացուց անցյալի մեծանունում պատրիարքներու հիշատակներն ու անունները, որոնց մասին շքեղ քրքույկներ հրադարակեց և անոնց համար անմոռանալի հանդեսներ կազմակերպեց։ Սերնարգեց եկեղեցիներու նորոգության և բարեզարկման շարժումը, շարականի և ցայնագրության ուսուցման դասընթաց կաստատեց։ Շնորհ պատրիարք պարտականություն նկատեց ցուպը ծերին ճամփորդել դեպի արտասահման և մեր համայնքային հաստատություններու նյութական գարիքները թիմակրավելու համար թիմեց նախկին հայրենակիցներու։ 1965-ի սեպտեմբերին սկիզբը նվիրահավաքում է համար նախ եկավայս երգիրը Ամերիկա, Կալիֆոռնիա, այսելեց շրջանի կրետե բոլոր համայնքները, հետո անցավ Կանադա, ամենուրեք պատարակեց, քարոզեց, բացատրություններ տվավ թրքահայոց կրոնական, գրթական և համայնքային կյանքի մասին։ 20 հունիս 1969-ին հովաբետական այցելություն կատարեց դեպի Թուրքիա ներքին երբեմնի հայաբնակ գավառները, ճամփայելով դեպի այն գետրոնները, ուր եկեղեցի ունեինք, ուր հայեր կպնակեին առանց աղոթատեղի ունենալու, այցելեց Կեսարիոս Սրբ Գրիգոր լուսավորչ եկեղեցին, ուր մատույց գավառի առաջին սուրբ պատարագը, հոն շնորհ պատրիարքի հովանին ներկև համախմբվեցավ թոքարի, համասիոս և սեպաստիո հայությունը, շնորհ պատրիարք Կեսարիային անցավ Մալատկիա, Էլազը, Դիարբակր, Մարդին, Իսկենդերուն, Քրքխան, Բաքվգյուղ, Մերսին, հիմնական նպատակ ունենալով փրկել այդ հողերուն վրա ապրող մեր ազգակիցներու մնացորդացը և ինքնություն շահեց ունել անոնց, ամենուրեք կարոշչությամբ մխիթարեց գավառի հայությունը և մատույց պատարագ, այսպես հաջորդաբար հովական այցելություններ տվավ գավառի հայության 1977-85-87-ը և գրգին անգամ և վերջինը 1989 թվականներում։ Հետո իր մեզակույն իրագործումները մեկը եղավ նյութաբես և փարոյաբես պաշտպան կանգնել Անադոլուի գավառներեն խմբովին քաղաք եղած քաղտականներում, չքավորներում, գուրս տալով նյութական ահավոր դժվարություններու, երբեմն ալխապվելով դիմացիներու մարդկային դգարություններեն, թ
տրամակլուխներ դրամատրեց անոնց, որպես անոնք հույմ ունեն ամբոսո մեջ, կործ կտնեն և իրենց սավակները գրտեն ասկային բարժարաներում մեջ։ Այս նպատակով Պատրիարքարանի կողքին հաստատեց քաղտակայաններ և իր հովանավորությամբ ապահովություններ շնչեց քաղտականներում։ Հետաքրքրվեցավ գրթական հոգերով, մանավանդ ուսուցչի դակնաբով և բարժարաններու նյութական դժվարություններով։ Քնալը կղզի մեջ նյութավես անապահով ընտանիքներու զավակներուն համար հաստատեց Կաստուրման Գայանը, որպեսի մեր մանուկները ամառնային շրջանին օգտվելով բնության փարիքներեն Կաստուրվին հոգեպես և մարմնավես։ Կաստուրման Գայան, որ մինչև այսօր կգոյատևե, հետս հետ է ծաղկելով և պարգավաճելով։ Անհավատալիորեն խոնար կյանք ունեցավ, փառքը չէր սիրեր, մսխումը գադեր, իր անձնական գարիքներում մեջ շատ շուժգան ու խնայասեր էր, չէր անտուժել, որ իրեն համար տրամ մսխվի, գնախնդրել, որ ամեն նվերի փոխարժեքը հատկացվի կավարեն եկած քաղտականներում, չկավորներում։ Շնորհ պատրիարք շատ փոթորգոտ շրջանի մը պատրիարքը եղավ, ունեցավ ներքին դժվարություններ, որոնք կուկային մեր համայնք են, ունեցավ նաև արտաքին դժվարություններ, որոնք կուկային երկրին իշխանության ստնորինություններ են և գարկմ օրենքներու անդեղի գերբով մեր համայնքային հաստատություններու ալգիրարգում են, կամ վերջապես գարկմը անպատասխանատու վարչականներու ԿՄՀ կարգատրություններ են։ Այս բոլորին վրա ավելցան արտասահմանի մեր ազգակիցներում Թուրքիոթեն փուրն վրիժարության և փողոքի անիշխանական շարժումները և թուրք քաղաքակետներու ըսպանության դեպքերը, որոնք կսպառնային երկրի հայ ժողովրդի անտորության և պատրիարք հայրը նեղտրության կմատնեին։ Հաջորդական այս դեպքերը հուզումի ալիք հառաջացուցին ծանր հոգեր Պերցնելով Թուրքիոյից Պատրիարքարանի ուսերում վրա։ Երկար ամիսներ խանգարվեցավ Թուրքիոյ և բոլսահայության անթորը։ Շնորհ Պատրիարք գրծավ իսկական հոր մկրկուրանքով արիապար և խելամդությամբ պաշտպանել ժողովուրդը իշխանություններու դիմաց ամրագուր բատնեշ կանգնելով առանց դիվանագիտական գեղձիկ մարմնավորող երևույթներու։ Կխոր շեր գեղձիկ են, որովհետև գեղձիկը անցին իսկ բգայությամբ բիդելլար ապրված թարնություններու շխտումը։ Վջիրը պատմությանգը պատկանի կսերամ։ Ահապեկճական դեպքերու այդ վտանգավոր և փափուկ շրջանին էր, երբ թուրք լրակրոներ անգամը Պատրիարքարան այցելեցին, շնորհ Պատրիարքին հետ հարցազրույց ունենալու համար։ Անոնք Պատրիարքոր բարդացրեցին, որ ամենք բարո պատասխանեց հարցումին. Հայոց թե ցեղասպանություն կործադրված է, թե ոչ։ Շնորհ Պատրիարք, որ իր մորթին վրա խորապես զգացած էր մեր ժողովրդին վիճակած այս աղետին ողբերգությունը, բայց միշտ կողմէ կգիտակցեր նաև, որ որպես համայնքապետ պարտավոր է նկատի առնելու մեր համայնքին անվտանգությունը, նախ լրեց, չպատասխանեց։ Հետո երբ լրակրողները գրգին իրենց հարցումը ուղեցին, շնորհ Պատրիարք հոգեպես ցնցված հրահանգեց. «Փակեցեք ձեր ցայնագրիչ գործիքները»։ Թուրք լրակրողները հնազանդեցան։ Շնորհ Պատրիարք այնուհետև արիապար պատասխանեց. 1915-ին 2 տարեկան էի, մեր 70 հոգինոց կերտաստանին ես, մայրս, քույրս և եղբայրս մնացինք։ Ես 9 տարեկան էի, երբ եղբորս հետ որպանոց տրվեցա։ Մայրս ապրելու համար ստիպողապար մահմեդական թուրքի մի հետ ամուսնացավ։ Քույրս արևանքը վեցավ։ Հիմա թուք ինձի պատասխանեցեք, ուր են ազգականներս։ Եթե թուք կտնեք այդ հարցումին պատասխանը, այնադեմ պատասխանած կլլակ ցեղասպանություն պատահած է, թե ոչ հարցումին։ Լրակրողները, որոնք այս անսպասելի պատասխանին դիմաց չափազանց աստված էին, լուր մնացին և հետակա օրերում այս հանդիպումի մասին դողմը իսկ չկրեցին իրենց տերտերում մեջ։ 1977 հունիսին ըսպան նվեցավ Վատիկանի թուրքավակ դեսպանը։ Շնորհ Պատրիարք կոչ հրադարակեց արտասահմանի հայության ուղղյալ և բախարակեց ոչ իրը
ինչ նպատակի համար ալ կատարված լարադիկա։ 1978-ին անիշխանական շարժումները կշարնակեին խրովել հայրենակիցներու կյանքը, ասոնց վրա միշտ կավերնային արդասահմանի մեջ հայ շրջանակները կողմետարված հակաթուրք աշխատությունները, որոնք 24 ապրիլի նախորյակին սասկացան։ Շնորհ պատրիարք Պանչը զգաց խաղաղության նոր ոչմ ուղղելու ըսփյուռքայության ուրկսեր։ Մենք կուզենք, որ ամեն տեսակ պատերազմ վերանա աշխարհի վրա և բոլոր ազգերը, բոլոր մարդիկ, ինչ հավատքի և ցեղի ալ պատկանին ապրին եղբայրական խաղաղության մեջ։ Այսինքն մեր մաղթանքն է, մեր փափակն է, այսօր համար մեր ցերքեն եկած ամեն բանն էլ վճռված ենք։ Մյուս կողմը փոխադարձաբար թուրքական շրջանակներ շարժման անցան իրենց փողոք արտահայտելու համար արտասահմանի հայոց առակներուն դիմաց։ Անոնք բայթուցիկներն է դեցին պատրիարքանանի թրան, մայր եկեղեցին, Բերջլյան բարժարանի թրան առջև հայցայտնի չեղան խրմբարման հեղինակները։ 1978-60 վարին Սուրբ Ծննդյան տոնին առավոտուն անծանոթներ ռումբն է դեցին պատրիարքարանի առջև, ռումբը խոշոր փոս մլկոյացուց պատրիարքարանի թրան առջև և փշրեց ներսի ապակյա արժեկավոր տները մեկը։ Ուրիշ անգամը անծանոթներ փայտի դաշեղներ ցանեցին պատրիարքանանի շենքի մուտքի թրան առջև և գրագի դվին։ Բարեբախտաբար կանուխեն նշմարվեցավ խափանարարությունը և ահավոր հրդի հիմը առաջ կառնվեցավ։ Այս բոլորեն ետք շնորհ պատրիարք կոչմը ևս հրադարակեց խոսքը ուղղելով արտասահմանի հայության և պահանջեց, որ նմանօրինակ դեպքերու դիմաց արտասահմանի հայությունը չխորի երբեք որևէ փոխհատարցության դիմել, որոնց մե արդեն իսկ կտարաբեր փոխանտակ երկիրը։ Հետո պատվիրակության մանկերակցությամբ Անկարա գնաց, շփումներ ունեցավ վարչապետի ներքին նախարարին, նաև գրթական նախարարին և վակիֆներու դնորենին հետ, վերադարձին այս մասին լայն տեղեկություններ տալով հայ մամուլին։ Շնորհ պատրիարք քրական փեղուն աշխատանք տարավ, հրադարակելով գրոնապարոյական ինքնադիպ ոճով բազմաթիվ հատորներ, մասնավորապար մեծ պահտի շրջաններուն մամուլի մեջ ամենօրյա հոդվածներով հոգեկան սնունդ չամփեց ընթերցասեր և եկեղեցասեր ժողովրդին։ Բեր հրադարակեր տվավ եկեղեցական աղոթակիրքեր և շարականակրկեր և եկեղեցական օրացույցեր, կքրեր ու կարդատրեր առատորեն ժամանակ գտնելով զինքը մաշեցնող անհամար հոգերու և տաղտուկներու մեջ են։ Մյուս կողմէ կսրտապն տեր մշակույթի մարդիկը և զանոնք կկաչալերեր իրենց աշխատանքի մեջ։ Իր հրադարակած գիրքերեն կարելի է հիշել մեծ պահքի գիրագիներու ոսկի շղթան, քունակեղ գիրագիներ և հոգեկալուստ տաղավարդոներ, Հիսուս որդի, ավակ շապատ, յոթը պատկամներ յոթը գիրագիներու, աստվածաշնչական սուրբեր, հայացքի սուրբեր, ընտանրական տուղթ, ներսե շնորհալի և այլ գիրքերը։ Շնորհ պատրիարք Կոստանդնուպոլսը աթոռին քահակալեց թարնալով ամենեն հավատավոր ու սպասավոր հայ առաքելական եկեղեցին, որպես այս աթոռին 82-րդ պատրիարքը անքահակալեց 29 երկար տարիներ իր շնորհն ու փարիքները տեղացնելով բոսահայության և համայն հայ եկեղեցին վրա։ Իր քրիչով ու խոսքով, իր կյանքով ու կործունեությամբ, քրիստոնե ավայել ուղամդությամբ, հավատարմ օրեն ըսկեց հայրենավանդ նվիրականություններու վրա հայ եկեղեցվող իշխանավորի նախանցախնդիր չէր մեր անդությամբ։ Բաղճանեցավ 7 մարդ 1990-ին Սուրբ Էջմիածնի մեջ ուրկացած էր երկրաշարժի աղետյալներուն սպոպանք և մխիտարություն պաշխելու համար։ Երջանկահիշատակ շնորհ պատրիարքի մարմինը Էջմիածնին Իստանբուլ փոխադրվեցավ 14 մարդ 1990-ին, Օսման արարողությունը կատարվեցավ 18 մարդ 1990 գիրակի, Կունկապուի մայր եկեղեցվո մեջ խուրն բազմությամբ ներկայությամբ։ Սուրբ պատարակը մատուցանեց մայրաթորի դիվանապետ Վեհապարայրապետի ներկայացուցիչ Ներսես արքեպիսկոպոս Սպոզավալյան, որ նաև կարդաց Վեհապարայրապետի թամբանախոսությունը ու վշտակցական կրությունը։ Օծումը կատարեց պատրիարքական ընդհանուր փոխանորդ Շահան արքեպիսկոպոս Սվաճյան, որը ռավ նաև բացառիկ թամբանախոսությունը։ Պատրիարքարանի թրան առջև ևս թամբանախոսություններ կատարվեցան։
Այնուհետև շնորհ պատրիարքի մարմինը փոխադրվեցավ ու ամփոփվեցավ Շիշլիի գերեզմանատան հոգևորականաց տաղամասի մեջ։ Շնորհ պատրիարք լուսափայլ աստղն էր, որ հավիտենապես պիտի շողշողա հայ եկեղեցական կյանքի երկնակամարին վրա։ Երկյուղածությամբ և որդիական անգեղծ սիրով կխոնարհիմ իր խնգապույր և անմեր հիշատակին արժիվ։ Մեծահարկ ներկաներ, թեև երկար ժամանակ խլեցի, բայց պիտի խնդրեմ, որ արդոմվի ինձի մեջբերումը ևս ունել, որ վստահեմ թե կենսական կարևորություն կներկայացնե։ Երեկ Հովնան Սրբազանեն ես որպես նվերը ստացա իր ինքնագիր մեկադորը, ապրված կյանքի հուշեր, որուն մեջ Սրբազան հայրը քրական ընդիր ոճով, փյուրեղյա հայերենով, մտերիմ անգեղծ հարազատ պատկերացումներով իր ներաշխարհի ապրումներուն մասին բարձապանումներ կնե և հոգևոր կյանքի վայելքը կշեպորե։ Հիշյալ կրկի մեջ անբացատրելի կողնակությամբ և հոգեկան ցնծությամբ տեսա, որ Հովնան Սրբազան խոր ազդեցության տակ մնացած է շնորհ պատրիարքի և զայն իրեն որպես հոգևորականի դիպար ընդունած է։ Սա պահում, երբ վստահեմ, որ մեր սիրեցյալ երջանկայի շատակ շնորհ պատրիարքը երկինքեն կհետևի մեզի, կարժևոր անդրադառնանք Հովնան Սրբազանի վկայություններուն, որոնք հոգևորականի ապրումներու գնիքով առավել վավերական կդառնան։ Հովնան Սրբազան իր հոդվածների մեկում մեջ շեշտելով աղոտքի ներգործությունն ու բարերար ազդեցությունը մարդոց կյանքին ներս ցավես կփնոտակրի շնորհ պատրիարքը։ Աղոտքը մեր մեջ կհաստատի ըսկաստություն մերժելու համար եսասեր վարմունքը, չարությունը և ամեն տեսակի հորի բարգեր։ Հանկուցյալ շնորհ պատրիարքի կյանքին հետևող անձը կգտնե մեկ հստակ վարկակից աղոտքով դեպի Աստված ճանապարհորդությունը։ Իսկ այլ հոդվածի մեջ Հովնան Սրբազան աղոտքին և հոգևոր կյանքին արտած վայելքին փառապանություն ունելու ընթացքին կանտրադառնա շնորհ պատրիարքին ու գսե. «Իմ հոգիս աչքերուն առջև կտեսնեմ հոգելույս շնորհ պատրիարքը, որուն կյանքը դարձավ գենթանի ավետարանը բոլոր անոնց համար, որոնք հոգևոր կյանքին ծարավը հագեցուցին Աստուծո ճշմարիտ խոսքով»։ Իսկ գերեզմաններ խորակրյալ իր հոդվածի մեջ Հովնան Սրբազան այսպես կներկարագրե Բոսամեծ շնորհ պատրիարքի գերեզման այցելությունը։ Բոլիս այցելությունը պիտի դևեր ընդամենը մեկ ուղես օր, և Սրբազան ուղտմը համագած էր զիս ամբողջովին։ Կուզեի անպատճառ այցելել Շիշլի հայոց գերեզմանատունը ու աղոթել հոգելույս պատրիարքի գերեզմանին վրա։ Շնորհ պատրիարք Կալուստյան իր սրբագեն ցավ կյանքի օրինակով խորապես տպավորած էր զիս սկսած 1970-ական թվականները։ Քանի տարիներ անցան, այնքան ավելի սերդացավ գաբը իրեն և մեր ուսանողներուս միջև։ Խունգի փուրմունք կար վրան, այդ պատվական ու առաքինի հոգևորականի շուրջ կհավաքվեինք հաճախ լսելու համար բարի խորհուրդներն ու իմաստուն խրատները, թասեր քաղելով իր փորձառութենը։ Ամենակաղցր հուշերս կապված են Օքսֆորդի համալսարանի ուսանողական տարիներուս, իսկ ավելի ուշ Թորոնտոյի մեջ իմ հովության շրջանին հետ։ Բազմաթիվ առիթներով ունեցած մտերիմ մեր զրույցներու ընթացքին իր գոչումին հավատարիմ ու արժանի այդ անձնավորության մեջ կդած էի աղոթող հոգևորականը, անոր անսպասելի ու դխուր վախճանը ըմբռնելու, հասկնալու համար ներքին հսկացումը կմղեր զիս տեսնելու գերեզմանը ու համբուրելու զինծած կողքարը։ Մեսրոպ Սրբազան Մութավյանի հետ ենք ու միասին գաղոթենք, և մեզի կթվի թե աղոթքը առանց անդրադարձումի չի մնար։ Կարծեք գերեզմաններեն լսվող բադասխան ցայներ են, որ կհասնին մեր աղանչին։ Հավատքի ու դեսիլքի հսկաներու, միտքի դիդաններու հոգիներն են, որ կշրջին ամահներու այս կացարանի մեջ ու կլսեմ, կսկամ շունչը հայ հոգի ու մտքի փարոս անտիսացող մեր մտավորականներուն, որոնց լույսը վահանն է մեր բրկության։ Շնորհակալություն Սրբազան աշ, գխոնարհեցնեմ ճակատս
ծեր երախտագետ եւ ազնվասի հոգեորականի սուրբ ներկայության դիմաց եւ արևշատ օրեր ու փառվող ծառայություն մաղթեմ ցեզի։ Շնորհակալություն բոլորին։